Այսօր գնում ենք մեր շատ սիրելի Արծվանիկ գյուղը, Արծվաբույն կենտրոնը, որտեղ որ մեր ծերերն են։ Գնում ենք ներկա լինելու իրենց աշնանային միջոցառմանը, իսկ Անյուտա ծաղկի սրահը անմասն չմնաց մեր նախաձեռնությունից եւ իհարկե ծերերին այսպիսի գեղեցիկ, մեր տատիկ պապիկներին գեղեցիկ ծաղիկներ է առաքում։ Մենք նախաձեռնում ենք, իսկ մեր հովանավորները իրականություն են դարձնում մեր նախաձեռնությունները։ Այսօր մենք ուղևորվում ենք Արծվաբույն ծերերի կենտրոն։ Մնացեք մեզ հետ։ Իմ հին օրեր անցած, ուր հեռացաք անդարձ։ Ձայնն իմ հոգում եմ լսում ու կանչում անվերջ մանկության երգը իմ անուշ։ Ինձ ժպտացող աչքեր, իմ հեռացած ընկեր, ուր է ծիծաղը քո, այն երջանիկ գարնան մեղեդին իմ անհոգ խենթ իմ մանկության։ Ու հիմա հեռու մենավոր հարազատ իմ տունը կարոտով, մայրական ձայնով ամեն օր սեր է երգում ինձ ու օրոր։ Առաջին համբույրն անմոռաց, որ իմ սրտում այդպես մնաց, ուր գտնեմ քեզ հիմա, սեր իմ կորած։ Մեծագույն օրհնություն է ծնող ունենալը, Աստծո կողմից տրված նվեր է։ Եվ ամենագեղեցիկ բանը, որ կարող ենք անել, նրանց սերն ու նվիրվածությունը գնահատելն է։ Խաղաղությունը սկսվում է այսօրվանից։ Խաղաղություն, որ շատ կարևոր է մեզ համար։ Աշունը թող խաղաղություն բերի բոլորի համար։ Դեպի հեռուներն է փախչում, հալածված է բոլորից։ Փախչում է հեռուներ, ծաղկաստաններ հեռավոր։ Աստվածային կամքով ենք ծնվել և մեծացել ընտանիքում, որպեսզի սովորենք սիրել, հարգել և միմյանց բարօրության համար աշխատել։ Որպես զավակներ մեր պարտքն է ժամանակ հատկացնել ծնողներին, որովհետև նրանք արժանի են մեր ուշադրությանը և հիացմունքին։ Այստեղ նրանք տանն են, բայց ոչ այն օջախում, որտեղ իրենց հիշողություններն են, ու ոչ այն քաղաքը, որ քնած է ու արթնանում է մանկության վերհուշից։ Այն ծանոթ փողոցը չկա, ու տունը չկա։ Աղմկոտ էջերը լռել են ծերունական աղոթքների մեջ։ Պատուհանն էլ կիսաբաց է, իսկ սերը՝ կիսատ։ Ու ճամփեքով գնում են նորից ապրած կյանքը, փնտրում առաջին սերն ու դեմքերը հարազատ, կարոտում ամեն մի վայրկյանը, ակոսվում հողին ու նայում օրացույցի ավարտին։ Աչքերն ուզում են նվիրական օրերը, բայց ցավոք դեմքերն են մոռանում, իսկ ձեռքերում կոշտացած օրերն են, կշտացած բախտից։ Սառն են, ձեռքի կարոտ, այն ձեռքի, որ իրենց գրկի մեջ են մեծացել, զավակների ձեռքերի։ Շատ սեր են ստանում, անասելի շատ, բայց կան սերեր, որ չեն փոխարինվում, կան զգացմունքներ, որ չեն լցվում ուրիշ ջրով։ Այդ աղբյուրը իրենցից է սերված, սեփական սիրուց է ծնված։ վաճառ եմ տեսել, բայց միշտ քո կարոտը քաշել շունացար եմ։ Հազար ու մի երգում գովացար եմ տեսել, բայց միշտ քո կարոտը քաշել սյունացար եմ։ Ասես մեծ վարպետ նաղաշի ձեռքն է հասել, Ծաղիկների գույն գույն դաշել շունացար եմ։ Ինձ մոր նման ձեր գիրկն առեք սյունացար եմ։ Գելալերի ծուխը սահում երամ դարավ, իմ մարզերի երամի մեջ երազ դարավ։ Յայլաների ծուխը սահող երամ դարավ, իմ նազելի երամի մեջ երազ դարած։ Ապրես։ Սիրելի մեր հետևորդներ, առաջին գեղեցիկ կինը, որ հանդիպեցինք Արծվաբնում, դա Տիկին Ռուզանան է, ով չի սիրում, որ իրեն ասում ենք տատիկ։ Ճիշտ է, Տիկին Ռուզանա։ Պետք է որ ասես։ Հա, իհարկե։ Բայց տատիկը լավ բան է։ Ես տատիկից ես եմ պահել, 70 տարեկանում անկողնային էր։ Ես եմ պահել անով բանով։ Եթե խանութը փակել եմ, կաֆե խանութը։ Տատիկից պահել քրերը խանութը թողել բան։ Մինչ տատիկին Որտեղ պահելը, հանեմ։ մինչ տատիկին պահելը, Տիկին Ռուզանա։ Հիշենք մանկությունից մի քիչ։ Ինչպիսի մանկություն եք ունեցել։ Մանկությունից 8 տարի դպրոցում երգչախմբում եմ մասնակցել։ Որ դպրոցն եք ավարտել։ Օլիմպիադաներում առաջին։ Կապանի։ Կապանի առաջին դպրոց։ Ընկեր Գևորգյան Սուրենն էր դիրեկտորը, հետո էլ հա, հենց այդ էր։ Երգը ինչպես մտավ ձեր մեջ։ Ինչպես հասկացաք, որ դուք երգում եք։ Երգը մանկուց երգում էի։ Պապայիս ընտանիքում երգում էինք, երևի չէ, արյան հետ եկած մենակ։ Ջեմս Գյոզալյանն էր իմ երգչախմբի ղեկավարը, բանի տարվա վերջին ինչ անում, այդ ինչ ա կոչվում, այդ ֆեստիվալը հայերեն։ Փառատոն։ Փառատոն, փառատոնին գնացել եմ, օպերայի բալետի շենքում Ջեմս Գյոզալյանի խմբում երգում էի։ Հետո խմբակալ։ Նկարներ ունեք ձեր երիտասարդ օրերից։ Ձեզ հետ ունեք այստեղ։ Տեղը, տեղը բանդա։ Իսկ ձեզ այստեղ ոնց եք զգում։ Ընկեր Պողոսյանի շնորհիվ այս հեշտի։ Հա։ Որ ասեմ տարբերություն ա դնում, բան տենց բան չկա։ Ես պրոստը պիտի Ընտանիք է։ Պրոստը պիտի իրար հասկացող լինի։ Տարբեր բաղորության, դեր մարդիկ են տարբեր քաղաքներից, տարբեր։ Տիկին Պողոսյան, նախ շնորհակալություն ենք հայտնում, որ այսքան ջերմ մեզ ընդունեցիք։ Մենք շատ բավականին դրական էմոցիաներ ենք ստացել։ Մեզ մի այսպիսի հարց է հետաքրքրում. դուք ամեն օր այստեղ գալով ինչ եք զգում։ Այ ինքներդ լինելով ծնող, ունենալով ծնողներ, ինչ եք զգում, այ ինչ զգացողություն է։ Ծնողի նկատմամբ սեր, հարգանք, նվիրվածություն, որ կցանկանամ բոլոր երեխաները, բոլորը իրենց ծնողների նկատմամբ լինեն ուշադիր, միշտ հիշեն, աջակցեն, պահեն, փայփայեն իրենց ծնողներին։ Իսկ գալիս են տեսակցության։ Իհարկե, ժամանակ առ ժամանակ հայտնվում են իրենց հարազատները, Ինչպես են իրենց հայտնվում են, բայց տարեցները միշտ իրենց տան կարոտն են զգում, միշտ իրենց երեխաների կարոտն են զգում։ Իհարկե, մենք ունենք տարեցներ, որոնք անժառանգ են։ Իսկ այդ սերը, այդ ջերմությունը, այդ ամենը ստանում են մեր թիմի աշխատակիցներից։ Շատ հզոր թիմ ունեք, ու մենք նկատեցինք այդ սերը ու շատ շնորհակալ ենք ձեր նվիրումի համար։ Արծվաբույն տարեցների սպասարկման կենտրոնի մանդատն է ստեղծել արժանապատիվ կյանք տարեցների, հաշմանդամների եւ դժվար կացության մեջ հայտնված մարդկանց։ Եւ մանդատը իրոք Արծվաբույն տարեցների սպասարկման աշխատակիցները, իմ թիմի աշխատակիցները կատարում են մեծ սիրով։ Եւ ես ինչ եմ ցանկանում։ Ցանկանում եմ, որ բոլորը ապրեն իրենց տներում, իրենց հարազատների, իրենց զավակների հետ։ Հին ու բարի օրերի հետ։ Այո, հին ու բարի օրերի հետ։ Եթե ոչ, ապա այսպիսի կենտրոններում նրանք ջերմության պակաս չզգան։ Շնորհակալ ենք։ Ռոզա ջան, ես մի բան նկատեցի, որ դու կարողանում ես աչքերով հասկանալ ու նույնիսկ խոսել մեր մեծերի հետ։ Դա ո՞նց է այդ ամեն ինչ կատարվում։ Երբ որ դիմացինիդ սերն ու հարգանքը կարողանում ես վաստակես, արդեն իրան հասկանալ են հոգու նուրբ լարերը հասկանալը շատ հեշտ է։ Չենք մոտիկանում, մենք բոլորս էլ ստեղ տենց ենք որպես աշխատող, մոտիկանում ենք որպես աղջիկ, վերաբերում ենք իրեն որպես զավակ, որտեվ իրանց ներսի այդ սերն ու կարոտը պարզ զգացվում է հենց իրանց աչքերում։ Դրա համար շփման եզր գտնելը հեշտ է իրանց հետ։ Ուղղակի այսքան կարճ ժամանակում դու կարողացար այդ ամեն ինչը։ Ինձ ամենալավ ուսուցիչը իմ համար մեր տնօրենն է, իրանց եմ ես աղ սովորել, ամենակարևորը։ Այն նրբություններն էլ, էլի ժամանակի ընթացքում փորձում եմ, բայց ամենաառաջի ուսուցիչը իմ համար ընկեր Պողոսյանն է։ Տատի, պարելը որտեղից ես սովորել։ Հա։ Պարելը որտեղից ես սովորել։ Մերը վերացավ, ես պարել եկա։ Շատ է, է, լավ պարում։ Որտեղից ես եկել ստեղ։ Հա, այդտեղ։ Որտեղից ես եկել։ Դաշպալաղ։ Դաշպալաղա։ Հա, Դաշպալաղ ռայոն Ասկերան։ Հա, Ասկերանի շրջանից։ Ո՞նց է անցնում ստեղ օրերդ։ Հա։ Ո՞նց է անցնում ստեղ օրերդ։ Ստեղ, ահա, մինիստր է տեղնում է։ Հա։ Մինիստր է տեղնում։ Սկանում, շնորհակալ եմ, չարեք իմանա, ինձ հուսպահում է, ես քիչ լաց։ Քշերավոր օտում եմ, կեսօր էլ օտում եմ, իրիկունը օտում եմ։ Եվ ասում է, առավոտ լուլա է, կեսօրին լուլա է, իրիկունը պրոստը խնջլոզ։ Դե իրեք հետ օտում եմ։ Չնամ եմ գիրգամոտ անում, չնամ եմ քոլին եմ, ինձ հետ է երգեն եմ, ինձ հետ է շորք եմ, ինձ է շատ է լավ է պահել, շատ եմ շնորհակալ։ Նաչալնիկիս ամա։ Թա ես խափին, քոր ես շնորհակալ։ Ես կենյակ չվանում, սկանում, իսկ ամենը շերը ստամա, նամանը ստամա, ուտելը ստամա։ Շատ սիրուն եք այսօր հագվել, ոնց որ տարազ լինեք հագած, ոնց որ տարազ լինեք հագած, տարազ։ Այսօր որ պարում եք, է, որ քեզ ասում են նախշուն բաժի, շատ լավ եք պարում։ Դե մեր հսարը չնարապերում նրա, ախր եկան համեց եկել, պարեք եկան։ Ստիվելը կտած տեղը, մի խոխա ետած era թամը, մեկ, երկու, երեք, չորս, ես կպարեմ 14։ Մի մս կմեջալա, դրանա սուերալում։ Հա։ Ադետի, շատ մե շնորհակալ։ Ինչքան, ինչքան կարոտել եմ ձեզ, շիգապատ լեռներ, հայոց աշխարհի, վազել եմ հոգնել, ձեր լանջերում ես, իմ լեռներ, լեռներ, լեռներ հայրենի, վազել եմ հոգնել, ձեր լանջերում ես, և փարվել ձեզ հետ, լեռներ հայրենի, ձեր գագաթներից։ Հոտը գառների իմ երակներում, ուժն է մայր հողի, իմ լեռներ, լեռներ, լեռներ հայրենի, իմ երակներում, ուժը մայր հողի, իմ լեռներ, լեռներ, լեռներ հայրենի։ Ապրես։ Շատ սիրուն էր։ Տան հենասյունը ծնողն է։ Արծվաբույնը մեզ համար կարծես թե Սասնա բերդը լիներ։ Այսքան սյուն մի փոքրիկ անկյունում, իսկ իրենց հարազատ օջախները անսյուն մնացին։ Տունն առանց հիմնական պատի կիսավեր է, ցուրտ ու մթին։ Այս հաստատության պատերն ամուր են, լուսավոր, բայց սպասումի կարոտ։ Աչքերն են հառել դեպի դարպասները և մանկան պես սպասում են հարազատին։ Գալիս, գնում են, գրկում են, հիշում են, բայց դարձյալ գնում են։ Պատմությունն այս կրկնվում է այնքան, որքան ձգվում է կյանքի ճանապարհը։ Հաջորդ այցին կորցնում է նրանց։ Ժամանակի դեմ ամեն բան անզոր է։ Բարեկամներ, ամուր պահեք ձեր տան սյուները։ Նստել եմ քարին նորից։ Սպասում եմ յարիս։ Չի գալիս։ Հրամա չեմ վագիփին քրծանոք տամ պահան։ Հոգսերը շատ հույսը արծվաբույն երկիր, պապերն են քեզ շահել, եղբայրն քեզ պահել, Քոնե որդիքն իմ ջահել, հայրենի երկիր, Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Կեցցես։